Արսեն Հարությունյանը Facebook-յան իր էջում գրում է. Կրկնավարակ գոյություն ունի։ Իմ նախորդ վարակումից մոտ 40 օր անց կրկին ախտորոշվեց COVID-19-ը, այս անգամ արդեն երկկողմանի ինֆիլտրատիվ թոքաբորբով։ Բոլոր այն մարդկանց, որոնց հետ շփվել եմ վերջին օրերին, հորդորում եմ ինքնամեկուսանալ։ Ես ինքս էլ չէի հավատում նման ժամկետներում երկրորդ անգամ վարակվելու, բայց ունենք այն, ինչ ունենք. Առողջ եղեք։